Պարոն Սիմոնյան, կառավարության ծրագրում նշված էր, որ Ախուրիկից դուրս են եկել սահմանապահները ռուս, բայց այնտեղ ֆիքսվել է, որ շարունակում են մնալ ռուս սահմանապահներ։ Կպարզաբանեք, ինչպես է այդպես։ 2026 թվականի սկզբից Ախուրիկի անցման կետում ծառայություն իրականացնում են միայն ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի զինծառայողները։ Այսինքն բացարձակ ոչ մի ռուս հիմա այնտեղ չկա։ Խոսքը անցման կետի մասին է, անցման կետում ոչ։ Պարոն Սիմոնյան, Ես իջնում եմ, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Անհետ կորածների ծնողների հետ ինչու չեք հանդիպում։ Երբ է եղել վերջին անգամ հանդիպում։ Վերջին անգամ չեմ հիշի, բայց բոլոր խմբերի հետ հանդիպել ենք, նաև այդ հանձնաժողովի աշխատանքային կանոնագրքում նախատեսված է, որ տարվա մեջ առնվազն երկու անգամ նիստ պետք է լինի և դրանք Ադրբեջանից ում հետ եք, ներողություն էլի։ Հայաստանում հոգևորականները Բայց ինչի դուք պետք է հաշվետու չլինեք հանրությանը։ Հատուկ ծառայությունները հաշվետվություն չէ, չէ, ասում եմ, օքեյ, ասուլիս չեմ, հանգիստ, լավ։ Պնդումները վարչապետի հիմնավոր, որ կաթողիկոսը և մյուս հոգևորականները գործակալական ցանցերի հետ կապ ունեն երրորդ երկրների։ Սովետական միության KGB-ի գործակալ է եղել և այդ փաստը ասում Իսկ դուք կաթողիկոսի մասին ինչու եք Դուք ինչպես եք Տկրիչ Ներսիսյան ձևակերպումը օգտագործել։ Ես անկյունով անցնեմ։ Այստեղ դուք Հանգիստ, հանգիստ։ Դուք քաղաքական կոնկրետ դիրք եք ստացել։ Միացել Նիկոլ Փաշինյանի եկեղեցին բարեփոխելու այդ ծրագրին, որ Կտրիչ Ներսիսյան ձևակերպումն է օգտագործում։ Մի րոպե, մի րոպե։ Դուք քաղաքական կոնկրետ կողմնորոշում ունեք, այո։ Դու բայց